Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Հայրապետյանը չի պատրաստվում հրաժարական տալ։ Չնայած տարիներ առաջ ֆուտբոլասերների հետ հանդիպման ժամանակ ասել էր, որ կլքի այդ պաշտոնը, եթե մեր հավաքականը չկարողանա մտնել 2018 թվականի աշխարհի առաջնության եզրափակիչ փուլ։ Միանգամից բոլորին հիասթափաստեմ, այն մարդիկ, որոնք ստացում են, սպասում են իմ հրաժարականին, ոչ, ես հրաժարական չեմ պատրաստում տալ։ Եվ երկրորդ կուզենա, երբ որ այդքան ներկայացնում եք Ռեդիգլս ակումբի հետ հանդիպման ժամանակ, նաև պետք է ներկայացնել, թե ինչ պայմաններում է, ինչ խոսակցությունը, այնտեղ հանդիպում է եղել, ուղղակի սենց ընկերական զրույցների ժամանակ եղել։ Ավելին, ֆեդերացիայի նախագահը երկարաձգել է Հայաստանի հավաքականի գլխավոր մարզչի պայմանագիրը, որի ղեկավարությամբ մեր թիմը լիովին ձախողվել է աշխարհի առաջնության ընտրական փուլում։ Հավաքականի մարզիչին վստահելու հետ։ Իսկ այս մարզիչներին Ռուբեն Հայրապետյանը չի վստահում։ Մեր մարզչական այդ դպրոցը շատ վատ վիճակում է և մեր այսքան տարվա աշխատանքները իզուր են անցնում, որ նրանք չեն կարողանում մարզիչներ։ Իհարկե, բնականաբար տենց չի, որ ամբողջովին չկա, կան 1-2-3 լավ մարզիչներ կան։ Նա հույս ունի այդ խնդիրը լուծել Արգենտինայից հրավիրված մասնագետների օգնությամբ, որոնք պետք է մարզեն մեր բոլոր պատանեկան հավաքականները։ Նա փորձառու մարզիչ է և ժամանակին ղեկավարել է Արգենտինայի 19 տարեկանների հավաքականը, որը մասնակցել է աշխարհի առաջնության։ Եվ կարծում եմ, լսելով նրա առաջարկները, ծրագրերը և ինքը լսելով իմ պահանջները, որը հստակ խնդիր է դրվել, որպեսզի հայկական ֆուտբոլում և հայ ֆուտբոլիստների պրոֆեսիոնալ վիճակը բարձրացնել և հիմնականում հայ ֆուտբոլիստեր շատ ավելի ընդգրկվեն միջազգային բարձրակարգ ակումբներում։ Իսկ ինչ վերաբերում է օրերս Տոտո սկանդալում հայտնված Լորի Էրեբունի խաղին, ապա ֆեդերացիայի նախագահը ընդհանրապես չի ցանկանում խոսել այդ մասին։ Շատ վատ արարք են արել, որ հրապարակել են, դա գաղտնի է, UEFA-ն հստակ գրում է, որ խիստ գաղտնի է, դա քննության հետ կապված իրավունք չունեին հրապարակել, այն որ հրապարակել են, արդեն շատ վատ բան են արել։ Ակումբային ֆուտբոլը զարգացնելու համար ֆեդերացիայի նախագահը որոշել է ազատականացնել առաջին խմբից բարձրագույն խումբ տեղափոխվելու գործընթացը։ Խնդիրը մեր առաջ դրված է նա, որ մեր բարձրագույն խմբի ակումբների քանակը հասցնել 10-ի։ Նրան ուրախացրել է այն փաստը, որ հայտնի գործարար Սամվել Կարապետյանը պատրաստվում է հովանավորել նորաստեղծ Արարատ Մոսկվա թիմը։ Ինքը եղել է միշտ հավաքականի կողքին, անընդհատ աջակցել է մեզ, նենց որ Սամվել Կարապետյանի ֆուտբոլում ներկայացվելը դա նորություն չի։ Նա նման կոչ է անում նաև մեր մյուս գործարարներին։